Իրելի հետևորդներ գնում ենք Բանջարի բարևներ, ողջույններ, հողամաստանող ճանապարհից բոլորով միասին գնում ենք։ Մերի ուր ենք գնում։ Գնում նախ բարև բոլորին։ Գնում ենք որ բանջար քաղը։ Խոսքեր չէ տվել։ Խոսքերի տվել։ Այժմ գնում եմ մամայի մոտ կանգնեմ, որ ինքը քաղի։ Հա, խոսքեր տվել, Մերին կարևորը խոսքի տերն է, մենակ Մերին չի գալի։ Տնից մենակ Լիլիթը խաբեց, բոլորիս հանեց դաշտ, ինքը մնաց տունը։ Արփագետը շատանում է, քիչ-քիչ շատանում է ջուրը։ Մերին էլ զմայլվում է, ժայռեր, թորի, մորի, Տուրիստական են բերել։ Այսօր տուրիստական է, աշխատանքային չի, տուրիստներ են բերել։ Պապային կարևորը նկարեցի։ Հա, նայի, գնա իմ համար այն ծաղիկը քաղի։ Սափիտ կլավնի։ Հլը, ինչ է սիրուն նկարա։ Հավես, ահա, այսօր այսպես մանեք եք, ափսոս խորով այս չբերինք անենք։ Ոյ, ես թրջունները ես ինչ լավ են երգում։ Ծլվլոցով։ Դեն մեզ Մերի ձրի համերգի են բերեք ես։ Են կողմից են թրջուններն են երգում, այս կողմից այս թրջունները։ Ձրի համերգ։ Աշո տարի։ Նկա, լոյն շլոբող չէ յարը։ Տեսա։ Նայ, նա բիսետքում նստած են։ Սիրուն տեղա չէ իրանց։ Հայ գինգետի բերան։ Մամայի կամերան գողացել եմ, ու իմ վրա եմ պահել։ Շոքից։ Հանի։ Մամ, ձեռս հոգնեց։ Դուր։ Վայ։ Գյազը։ Գյազը։ Փուշ այլի, մենք գյազ ենք ասում։ Նկարի։ Հա։ Քայլերով խաչեր են գցում, գնում են գնում։ Չէ։ Հա։ Թարմացակ, չէ։ Շատ։ Չնայած եղանակի անպամացությանը, ասեմ, որ տաք է։ Ավելի լավ է հով, զով, քան շոկ։ Չէ, Մերի։ Հիմա գնանք իմ աղջիկը բանջար քաղի։ Անցած անգամ էր ասել, որ պիտի բանջար քաղեմ, հետևորդներ ջան, մյուս անգամ գամ խոսք եմ տալի, չէ։ Խոսքի տերն է։ Սարի ծամոն եմ ուզում։ Սարի ծամոնի սեզոնը չի։ Իրիմ ճարմփեքը չգիտի, բայց գնաց։ Ես էլ ասում եմ ուր եք։ Ասի մեսա կգնա, արի ես էլ։ Լուրջ եմ ասում։ Նայում եմ հետև չկաք։ Ան, ես էլ բանջարները։ Ուր է։ Ան, էսի ուլի ականջնա։ Հեսա։ Հեսա գտա։ Հա, քաղի, այսպես քաղելով գնա։ Նայ, ուլի ականջ։ Հա, Մերին, դիր։ Մերի մազը այդ կապի սվսվալու է։ Չի սվսվա։ Կպնում է միկրոֆոնի սվսվում է մազերը։ Ան, Մերի, տոպրակտա։ Պրպոշ է, սի պրպոշ։ Հլկային ինչ, խոչ հետ խոտը մի քաղի։ Խոտ է էտի։ Ան, սրամեշ լից։ Համեսի քո առևտրի սունկանը։ Հը? Արեք։ Իա, անձրև է գալի, ես ինչ հաշիվ էր։ Մամ, արչի թաթը որտեղից գտնենք։ Իտ դոր հիշար։ Տատիցը, որ կասեր արչի թաթ։ Արչի թաթ է էտի, ինչ էլ հիշար։ Անձրևն է բռնեց։ Ոչ ինչ լավ չենք թրջվի, չենք հալվի։
Բայց որ մերի քո դուխու հոտը մեզի սպանեց։ Դրիր եմ, Դրել եմ։ հաստատ սպանեց։ Պետք է անուշ հոտ կա միշտ մարդու վրայից հիշի։ Հիշում եմ։ Դաժե սարերի մեջտեղը։ Անձրև է ինչ բռնեց։ Լավ, տակ եղանակ էր։ Դզայից միշտ ուզացել եմ այս կողմով գամ։ Հա? Հա։ Երազանքդ կատարվեց։ Հեսա, Ինչ։ գտա։ Օ, ինչը ճանաչում ես։ Ճիշտ է, գտար։ Ես է գտա։ Հետո Արի, Ադամը ծաղկել է։ Բադամնովը։ Նուշը, վայրի նուշը, նայեք, աշպահի։ Ադամը ծաղկել է, վայրի նուշը։ Բա։ Աշուկ։ Ой, ինչ սպիչեց։ Տնա սիբեխները։ Իբարկյան, այսքան բանջար։ Ուս Բա հոպ, անձրևը բռնեց։ Մերի դեմքը էլը։ Մերին անձրևը բռնեց, եկանք ստեղ պատը սպարվել ենք սա ստանիքի տակ, մինչև կտրվի գոնե տուն գնանք, ես ինչ, հիշում ես, որ ստեղ մնում էինք բանջար էինք խաղում։ Եկանք բանջարի, նորից թրջվեցինք։ Պապա դուր մնաց, հետ գնաց, թե մեր հետևից չեկավ։ Անձրև մի արի, մենք եկել ենք բանջարի։ Մերին հազիվ որոշեց օրերից մի օր բանջարի գար։ Դե գնացինք, անձրևը կտրվեց և մենք շարժվում ենք այսպես սիբեխի։ Հազիվ օրերից մի օր ժողորտվել եք։ Ուրա, այս չորացած բույսը տորոնն է, դրա արմատներն ենք հանում։ Անձրևից հետո մաքուրոտ, արևն է դուրս եկավ, գնանք մի բուրսի բեղ հավաքենք, գնանք տուն։ Արջի ձորը։ ես չեմ գա։ Մենք բերանն ենք կայնելու երկուսով, արի։ Ես չեմ գա, մամա, Հեսա ստեղը։ Ես վաղը գործի եմ։ Արջի Ես հեսա։ վախենում եմ, չէ, ես քո պես հայկած բեզատկազը չեմ։ Արի, այսքանով ստեղ ենք վախենում ես, արի։ Հա, Հազիվ հավես, այնքան շարժ կա ստեղ, ինչն է վախկոտ է, փախնողը, կերա։ վախնողը չի է, օրինակ, որ ես արջը տենամ, ես չեմ փախնի, կասեմ արջ մի հատ կանգնի հլը, կադրի մեջ որ սիրուն երևաս, Մամ, մեր հողամասը որտե էր։ այն այն որ ջերմոց է երևում, Հա, չնայած մի հատ է, ջերմոց է տեքոնն է։ հեն է, նայ, որ ջերմոց է, հեն է, այն մեր հողամասն է։ Էն տեից է, չէ, ջուրը գա։ Բայց ծաղիկներ քաղենք, ափսոս ծաղիկներ չկա։ Կա դեղին, ես են դեղին ծաղիկներ, Նախ դու ինձ հա բերել։ իշքան սիբեղ կա, Հա, կաղի դե, չէ, չեմ ուզում։ բլնայի, Ինչ ես կսրա։ լիք, որոշեցինք, որ տեսնենք մարաժոն եղելա, թե ոչ, են էլ որտեղ արջի ձորում, ընտանիքով գնում ենք արջի ձորը, մեր հողամասն էլ ներքևի հատվածում է, մերի, լավ է, չէ,
Ես չեմ գա, իսեր աստծո, դու քիչեք ձեր ձորերը։ Այն ծառերի տակը։ Ու, այս ձորը։ Էսի ֆոխանալու է։ Հրան դնեց մի գնա։ Աշոտը հեն այշնում է։ Մերին էլ ոտս կապեց, վախենում է իշնի։ Մենակ էլ չեմ թողում Մերին։ Մերի արի իշնե։ Ես չեմ իշնի։ Հա? Ես կյանքիցս ձեր չեմ քաշը։ Դու իչի։ Իբա ես չիշնե։ Մամ, այն հետևը ինչ գյուղ է։ Որը։ Այն հետևը։ Վայքն է։ Այն ամենահետևը, այն ձնոտ սարերը։ Դե արդեն բանն է։ Արինն է, տարբեր գյուղեր են էլի։ Մեր, ես իշնեմ։ Մամա, ես վախենում եմ։ Հետ գնանք, քանի որ Մերին չի կարող իջնել այդ ձորը, նախ վախենում է։ Ես էլ չեմ կարա Մերին թողեմ, իրանք ման են գալիս։ Ես էլ այստեղ Մերիի հետ բանջար մի քիչ քաղենք։ Լավ սիբեղ կար այս մասում։ Հետ գնանք սիբեղ հավաքենք։ Գոնե սպասելու փոխարեն սիբեղ կքաղենք, արի Մերի։ Այս է, նա ինչ լավ ուլիկի ականջները։ Այս ճանջերը էլի հելոն։ Այ մոտիկ։ Էլի մի բուր բանջար տանենք Մերին չասի։ Դատարկ, սունկան մոտը տա, չէ՞ քո։ Այս են։ Լավ կաստերը։ Հոգնեցի։ Հոգնել եմ։ Հմ? Հոգնել եմ։ Էլի կգաս։ Դաշտ։ Հա, էլ չես գա։ Լավ չի, որ էլ չես գա։ Լիքը սիբեղ է, բայց դե մանր է։ Մի երկու օրից կլինի։ Լավ։ Բացի հետ էլ գոգնոց բան չենք բերել։ Առանց գոգնոց այնքան դժվար է, որ գոգնոց չի լինում։ Այս սունկան ձեռից հետ կապած պիտի ֆռաս, այս կողմ են կապ։ Ուր մնացին չեկան։ Հիմա մենակ գայ սաղից շատ էի քաղե։
հիմնականը այդ էր մարաժոյի նպատակով, բայց դա հենա ձորն են չեն եկել դեռ։ Ինչ արին, ուր գնացին։ Այնա ջերմոցը, սատիլանոցը, արվակը, որ ջուր ենք վերցնում, մի խոսքով այսպես։ Մանրամասը երևում է։ Արջնա փոր է։ Կիմանան արջնա։ Արջի մնացին հլը զանգի։ Զանգի ասա եկեք։ Կա քաղում եք, գանք, քաղիք, մենք է գանք։ Մերին ծարավել է և պաղջուր է ուզում խմել աղբյուրից։ Ահագին տեղ պետք է սենց իշնենք, մերի քյոլը քյոսի միջով կարաս։ Ջուր չարակ, չէ։ Կայնի մերի, դու նենց ես գնում, ճանապարհները սենց է, քյասար պտի սենց իշնենք։ Արի, ոտերի ոնց։ Ես չէի պատրաստվում այդ սարը իջնի։ Բա, հիմա ես է կգնայի մարաժո կքաղեի։ Իրանք քաղում են մարաժո, տնեպեք են գնացե, հավաքում են, նոր եղել է, դե մերին էլ եկավ, այսպես կարճ ճանապարհա վերից, որ հիմա կիջնենք մեր հողամասի տարածքները, մերին ջրենք, մերին որ ջուր խմի։ Այս մասերում է լավ մարաժո է աճում, բայց դե դեռ մի քիչ շուտ է։ Արի, մերի, կայնի, Հիմա մի հատ բռնի անցնեմ։ Արի, զգուշ, մասուրենիներն են, փուշա։ Մամա տամբողջ օրը սենց տեղեր, մամա տամբողջ օրը մերի սենց տեղերով ա գրում, նայ ես մարաժոյի 5 քյոլն ա, հլպայի, իշքան խսիր կա, տակերը կա, չէ ստե մի քիչ ուշ ա հլնում, ուշ ա ստե հլնում, Հարկ աստծո։ արի, Թե չէ 50 ժամ ստեինք։ հա, բա դու բաղչա չէիր գալի, հասանք բաղչան, էսի կարելի ասել էքսկուրսիա էր, ոչ մի բան էլ չհավաքեցինք, Գնում, հասանք բաղչա էր, իջանք հողամասի ճանապարհը, այստեղից որ կանչում եմ ջուր անող, ահա, Աշոտ, մենք այստեղ ենք, մերին ծարավա, բայց ընդեր անքել ա ցեխ մերի, կարաս թռնես, ոյ, ինչ ցեխ ա, Մենք գնում ենք ջուր խմենք։ Ստեղ ենք, մերի կարաս, բայց ցեխ ա, Ման բռնի ծարավ եմ, ես չեմ դիմանում։ Բայց դու տեղը գիտես որտեղ ա, սաղ ցեխ ա, բոթասները ցեխ ա, հենց ամբողջը ցեխ ա, մերի, նոր քանդած ա, կմնաս ընդե, թո իշնեն գնանք, հատասեր կենթանիներ, մրջույններն են, բա ինչու թևեր, մերի տեսել ես, որ մրջեմը թռնում ա, հլարնայ, տեսել ես, Չէ, տեսա, այդ մրջեմ չի։ մրջեմ են, թռնում են, թևեր ունեն, հետաքրքիր ա, թե ինչ է, կեսին թևեր ունեն, կեսին ոչ, բա, Ման մրջեմ չի, Մրջեմ ա։ Մրջեմի տեսակ ա, բնից են հլնում, մերի նայի, բնից հլնում են, են ա, թևավոր, բա, հերվից սիրուն երևում ա, մոտիկացնես պարզ երևում ա, այ նոր էր լինում մարաժոն, Տպավորություններս պատմել։ Մի հատ տպավորությունները պահասա մերի, Այսօրվա տպավորությունները, քանի որ կեղտոտվել եմ,
Առաջին տպավորությունը ոտից գլուխ ցեխ եմ եղել։ Լուկա։ Հետո Փնթիլուկ։ հետո Երկրորդ տպավորությունը շատ լավ էր անկեղծ։ Մաքուրոտ էր շատ։ Երրորդ տպավորությունը շուտվանից չէ սենց տեղեր, շատ լավ էր, մի խոսքով։ դուրը եկավ Այո, էքսկուրսիա։ ուժերը հավաքեցի, որ վաղը գնամ ու աշխատեմ։ Այո, կարաս քո աշխատակիցներին բերես էքսկուրսիա։ Անպայման ես Նազելի, բոլորին Նազի, կառաջարկեմ, որ գան ու իրենք վայելեն այս բնությունը ու այս մաքուր օդը։ Այո։ Վայոց ձորի։ Վայքի սարերը։ Կարևորը դուրը եկավ, գնանք տուն չես կոտ կտավրես։ Չէ, չեմ գոտ կտա, բայց կգոտ կտա, որ ինձ բերերիվ դնես ու իմ ասածները անես։ Այսինքն շորերս լվանա, շորերս հարթուկես։ Ահա։ Մազերս ինչու չէ նաև այսօր ֆենես։ Всё։ Osում եմ։ Ավեսեր, չէ, բայց Շատ։ Մամ կարող կովին կտենք։ կտենք թե կտենք։ Կտենք։ Կաթ ես ուզում։ Կարող կովին կտենք, կաթ եմ Կանեմ ուզում։ կաթ։ Կաթ եմ ուզում ես։ Ով ոյ գասեմ բան կանի։ Կաթ կառնենք քո համար։ Այս կովը ինչ արանք ընկավ։ Ինքն էլ էր գնացել մարաժո հավաքելու։ Այո։ Ամենականջին ինչա կպցրած։ Բիրկա։ Ինչ բիրկա։ Կալած։ Ես միան բիրկա գիտեմ, հետո գործ տեղի բիրկեքն է։ Կովերն էլ են բիրկալ։ Օնդրև եկավ ինչ ցեխ արես, չոր էր, չէ։ Լավ չոր էր։ Այստեղ մրճմները թևեր ունեն։ Մամուլը ինձ սիրուն է գույնը։ Ինչի։ Բարերի գույնը։ Հա։ Սարերի հա։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Նայ դե դաղց են խաղում։ Քիչ կուզենաս տեղափոխվես։ Ոչ մի դեպքում։ Ինչի։ Ինչի։ Ես սիրում եմ այս դաշտերը, այս սարերը, լեռները, գետը, ամեն ինչը, թեկուզ որ անձրևի տակ էլ մնամ, ես շատ սիրում եմ։ Իմ դուրը գալիս է։ Պետք է իմ անունը դնեին Լեռնուհի։ Չէ։ Լեռնուհի ջան, խնդրում ենք Երևանը մի հատ ունար, հետո ինչ ուզում ես արա։ Պետք է իմ անունը դրած լինեին Լեռնուհի։ Սարի աղջիկ։ Միկրոֆոնս չգցես։ Չէ, Դաղց ենք խաղում, մեր ջան, դե լավ դաղց է անում։ Հա, այդում ենք։ Գնում ենք տուն, ահա, մեր սիրած վայրից հաջողություն, կհանդիպենք տանը։ Սիրելի հետևորդներ, շրջագայությունից եկանք, այն որ գնացել ենք էքսկուրսիա կարելի ասել, հետազոտությունների, տեսնենք մարաժոն աճել է թե ոչ։ Ինքի բակում ձուկ էին ծախում, սիգա գնեցինք, հիմա պատրաստում եմ, մի անգամ էլ եմ այս տարբերակով պատրաստել, նախապես արդեն կարտոֆիլը մաքրել եմ, անհրաժեշտ է չորացրած ռեհան ու ցիտրոն, աղ, կարմիր պղպեղ, սոխ և պահածոյացված լոլիկ։ Եթե օգտագործում եմ այն պահածոյից, որ սոխը պղպեղը մեջն է, այլ սոխ չեմ լցնում, քանի որ միայն լոլիկն է, ուրեմն սոխ էլ կդնեմ։ Ու այս մեծ կացայի մեջ եմ պատրաստում, որ շատ լինի, քանի որ բոլորով էլ տանն ենք դե։ Հիմա այս ձկան կտորները հատ առ հատ ես աղ եմ անում, աղը առանձին եմ վերցրել, որ այդ ընդհանուր աղին համը չտա։ Այսպես բացում եմ կտորները այդ մեջից էլ աղ լցնում, որ համեղ լինի։
Հատ։ Այնքան համեղ այս տարբերակով։ Դե մեր տանն էլ բոլորն էլ ձուկ սիրում են։ Մանավանդ Աշոտը, որ ձուկ բռնելն է շատ սիրում։ Ձուկ ուտելը կարելի ասել այնքան է, չէ, ինչքան որ բռնելը։ Ահա, մի հատ լավ աղարեցի։ Այսպես։ Հետո այսպես յուրաքանչյուրին կարմիր պղպեղ։ Ոյ, տեսեք աղ է վերցնում։ Մեջերը։ Ոյ, անդադ գնում եմ դեպի աղի կողմը։ Այս տարբերակով միշտ պատրաստել ենք, միշտ համեղ տարբերակը։ Ահա, այսպես։ Սա նախապատրաստեցի։ Կարտոֆիլն եմ շարում։ Կարտոֆիլն էլ իհարկե պետք է աղանեմ, հեսա լցնեմ ինչքան որ հարկնա։ Ահա։ Կարտոֆիլի վրա էլ աղանենք։ Այսպես ընդհանուր մեջ էլ անում խառնեմ։ Շարեցի սիրում, հիմա ձուկը, սիրում շարենք։ Արագ եփվում է։ Քեզ թվում է, որ հեսա կարտոֆիլը չի եփվի, բայց լավ է եփվել է։ Սոխը այս չորացրած կանաչիներից այսպես ջան, մոռացել էի լոլիկը։ Նորից կարտոֆիլ, շերշեր, աղակին էլ շատ է։ Կարելի ասել սա եղավ ձկան խաշլամա, չէ։ Նորից ձուկը։ ու սոխը չորացրած կանաչի եւ այս էլ էս կարմիր պղպեղը, որ մնացել է ափսեի մեջ, մեկը սա արդեն ձկան համու հոտը կպել է, ոչ մի բանի մեջ չեմ օգտագործի։ Եվ լոլիկ էլի այսքան է դնենք։ Բավական է, ահա, ոյ, լավ է, չէ, մի փոքր աղ, ջուրն եմ լցնում, ահա, դնում գազօջախին, ահա, ասել այսպես, ու միացնենք, գազօջախը, փակենք, վերջում էլ մի քիչ եռած համը կստուգենք ու կարակ կդնենք։ Ահա ձուկը եռում է, սիրելի հետևորդներ, համը ընտիր է, կարիք չկա, որ ես էլ աղ ավելացնեմ ու փոքրիկ կարակի կտորներ հալվի սիրում, ենքան համեղ է լինում այս տարբերակով, որ չեք պատկերացնի։ Թող եռամ։ Սիրելի հետևորդներ, դաշտ գնալու հետազոտությունների արդյունքում այսքան ծնեպեկ հավաքեցինք, իհարկե որ անձրև եկավ ցեխեր խանգարեց, բայց
մի կողմից էլ լավ է կջրի ու ավելի լավ կլինի։ Ամենահամեղը այս դաշտի վայրի ծնեպեկն է, շատ համեղ է, բնական, օրգանիկ ծնեպեք է։ Մենք վայքում, Վայոց ձորում մարաժո ենք ասում։ Շատ հաճախ ես խոսակցականով ասում եմ մարաժո, գրում եք դա ինչ է։ Մարաժոն մեր վայքում ենք ասում, բայց գրական ծնեպեկն է, որը բոլորդ էլ գիտեք, ճանաչում եք, շատ ճանաչված ու վիտամիններով հարուստ է։ Ինչ եմ անում։ Մենք այս տարբերակով շատ ենք սարքում, մանավանդ հենց դաշտում խաղում են տեղում, կրականում ու փայլատի թեղով ֆոլգայի մեջ դնում, սարքում։ Հիմա ես նույնը տանը կանեմ, կդնեմ փայլատի թեղի վրա, տեսեք, այս մեկը մի քիչ երկարակ կիսեմ ու աղ կանեմ, աղ, շատ չի, հանկարծ չասեք, շատ համեղ մի հատ բան ա լինում, մի կտոր կարակ ենք դնում, այսպես, այսքանը բավական է, ու փակում ենք, սիրուն այսպես փակում ենք, ակուրատնի, կուլտուրական, և ինչ ենք անում, հեսա կտենակ։ Դե ես արդեն գազօջախի վրա եմ էփում այս տարբերակով, մի հատ ցանց եմ դրել ու այսպես դնում ենք գազօջախին, կամաց եմ անում, որ իր այդ հյութով, այդ բանով էփվի, շատ համեղ է լինում, բա օջախի վրա ինչ համեղ է լինում, չեք պատկերացնի, համեղ է, մարաժոն բոլոր ձևերով էլ սարքած շատ համեղ է ու օգտակար, նաև շատ լավ է երիկամների համար։ Ձկան աշկը դուրս է եկել, ուրեմն էփված է, համամիտեք։ Հենց հոտը հովեսին ինգիլաստ է։ Մեր հողամասի համեղ վարունգներով, երբ կբացվի սեզոնը, որ սենց հողամասում քաղես, խրխրթալ են ու տես։ Հատ բացենք, տեսնենք ինչ է կատարում։ Ոյ, այս սենց պետք է, նայեք, իրա գոլորշիով էփելա։ Ծնեպեք, առաջի ծնեպեկը, առաջի մարաժոն այս տարի մենք կհամտեսենք։ Այս տարբերակով շատ համեղ է, դուք էլ պատրաստեք այս տարբերակով։ Վայրի ծնեպեկը ավելի համեղ է։ Ոչ մի քիմիա, ոչ մի պարարտանյութ, բնությունը հենց ինքը հոգ է տարել ամեն ինչի մասին։ Մերի, ինքան համով հալը մի հատ կեր կարակով, աղով, յուրահատուկ։ Բերեցի, ես էլ բտենց է, բլոգերի ընտանիքում այսպես է, ձերք մի տվեք, մինչև չնկարեմ, դե կերեք, Գլուխը յանա, ինքան գլուխ կա, կերեք, լավ դրսում և երեկոյան արդեն այս ժամին ես իմ պատվերներն եմ կատարում, մայրամախոտի, ասեք, նորից կրկին առաքում, կրկին պատվերներ, երևի 2 տուփ էլ պետք է տորոնի արմատներ լցնեմ, ահա այսքանը, սիրելի հետևորդներ, քիչ, կամաց պատվերները լինում են, գոհ եմ, շնորհակալ եմ, այսքանը, նստեմ ու գրեմ, դուք էլ կարող եք պատվիրել, էլի եմ ասում պատվիրելու համար, գրում եք Facebook-յան կամ Instagram-յան իմեջին, YouTube-յան հարթակում, չեմ պատասխանում այդ հարցերին, ավելի լավ է անձնական նամակով գրեք։ Սիրուն պատվերները փաթեթավորեցի, գեղեցիկ
Ու հիմա էլ ես ինչ եմ անում, հավիթևիկներ եմ խաշում կարտոֆիլի հետ, մերի համար ընդմիջման ուտելիքներ եմ պատրաստում, սիրելի հետևորդներ։ Էլ կարելի է պատրաստել, շատ համեղ է լինում, վերցնում եմ մի հատ հասած բանան, այսպես տրորում, ինքան համով է համել, ինչ ասեմ, յոգուրտ ենք սարքում, կարելի է ասել յոգուրտ, Լիլիթը արդեն պատրաստել է ու կերել է, անցած տարի եմ միշտ սենց պատրաստել, շատ համեղ բան, այսպես մի հատ լավ հարենք և կլցնեմ մածուն, անցած տարի շատերը պատրաստել են, փորձել են, այսքանը բավական է, համեղ յոգուրտ է ստացվում, մնաց վերջին բաղադրիչը և սա էլ չիայի սերմեր, շատ համեղ է, մի հատ ովքեր չգիտեին սրա մասին կարող են պատրաստել ու երեկոյան ուտել, թեթև սնունդ միևնույն ժամանակ շատ հագեցնող, տեսեք ինչ լավ եղավ և ձեզ էլ ասեմ բարի գիշեր, թող լույսը բարի բացվի բոլորիս համար։